Օրյուն, կնգապես լաց չլինես, ամոթ հարա, հերիքա, հիը, դու հեզ դամը տալիս ես, ես կողքինները ծախ սկսում են զրոսները տնել, սերանք, նարանք, չէ խավ, չէ, ու ավել լավը մտի միատ զավենին մնաս բարովարով դու սարի, դավայ։ Սևջան, հուզվում եմ, ես չեմ կարա զավեն պապուն հետ վիճակում տենա, ինքան լավ գիշերներ ենք իրար հետ անցկացրել, ես ոնց… Է, ոնց թե գիշերներ եք անցկացրել արա, ի՞նչ գիշերներ։ Շևջան, ուրիշ բան չմտածես, ի նկատի ունեմ, որ… Արա, լավ, դավայ, դավայ, հետ մասին հաջորդ տասին, դավայ, գնա արա, դավայ, դավայ, խայտարակ արա։ Տնասես շևը ինչ նկատի ուներ։ Զավենի աղջիկն ինչի չկա։ Երանի չէ հայտնվի ու չտեսնեմ դրա հերսը։ Gönlümüz.